Բութմարդն ասաց՝ գայլը եկավ։ Ցուցամարտն ասաց՝ որտեղից եկավ։ Միջնամարտն ասաց՝ սարից եկավ։ Ցուցամարտն Մատնեմարտ։ Մատնեմարտն ասաց՝ եկեք փախչենք։ Ճկույթն ասաց՝ ես պստլիկ եմ, ճստլիկ եմ, ձեռքեր չունեմ, ոտքեր չունեմ, ինչպես փախչեմ։ Գլորվելով։ Որ հեքիաթը մնաց։ Անհաղթ աքլորը։ Անհաղթ աքլոր։ Աքլորը։ Լինում է, չի լինում, մի աքլոր է լինում։ Այդ աքլորը քուջուջ է անում և ոսկի է գտնում։ Կանչում է՝ ծուղրուղու, ոսկի եմ գտել։ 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 Թագավորն ասում է իր նազիր վեզիրներին։ Ովքեր էին նազիր վեզիրը։ Իր ծառաները։ Ինչ է ասում ծառաներին, ինչ է հրամայում։ Գնացեք ոսկին վերցրեք, եկեք։ Եկեք։ Գնում են, վերցնում են և հետ են գալիս, տալիս են թագավորին։ Ասաց՝ թագավորն ապրեց ինձանով։ Ոսկին հետո ասում է, հետ տարեք, տվեք այդ աքլորին ու եկեք։ Հետո էդ ասում է, եփեք, եփեք այդ հավին ու ուտեմ Աքլորին։ Աքլորին, ուտեմ, պրծնի։ Ու Որովհետև աքլորը ինչ էր անում թագավորին։ Խայտառակում էր, չէ՞։ Այո։ Հետո Ու Եփում են։ Եփեք, ուտեմ այդ աքլորին։ Եփեցին, կերավ, աքլորը ասաց. Որտեղից ասաց։ Ճան Որտեղից ասաց։ Կոկորդից ասաց. Մութ, մութ փողոցներով եմ գնում, մութ տաք բաղնիքներով եմ, տաք բաղնիքով եմ գնում։ Ու կանչ ասաց։ Նազիր վեզիրն հրամայեց թագավորը, թուրը վերցրեք, զարկեք փորիս, պրծնի։ Ու իրանք պատրաստվեցին ու զարկեցին թագավորի փորին։ Հավիկը դուրս եկավ և աքլորը դուրս եկավ և հեքիաթը ավարտվեց։ Պակա-պակա։ Հաջողություն։ Հաջողություն։